2023 թվականի հոկտեմբերից հետո Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանվածներին հումանիտար օգնության նպատակով դրամական կամ գույքային աջակցություն են ցուցաբերել մեծ թվով օտարերկրյա կառավարություններ։ Աջակցության զգալի մասը հատկացվել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին, միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի գրասենյակին կամ օտարերկրյա պետությունների զարգացման գործակալություններին։ Հայտարարված աջակցության ընդհանուր գումարը կազմել է մոտ 109 միլիոն դոլար։ Եվրոպական միության եւ որոշ օտարերկրյա կառավարություններ ցուցաբերել են ուղիղ բյուջետային աջակցություն 17 միլիոն դոլար չափով։ Եվս 16 միլիոն դոլար հատկացվել է Համաշխարհային բանկին բյուջետային աջակցության վարկերի արտոնյալությունը բարձրացնելու նպատակով։ Հայաստանը ուղարկվել նաև Լեռնային Ղարաբաղի փախստականներին անհրաժեշտ ծնունդ, դեղորայք եւ կենցաղային պարագաներ։